Այս զգեստով են Էմի Ուայնհաուսին վերջին անգամ տեսել երկրպագուները։ Ընձառյուծի, էկզոտիկ գույների ու խառնախշերի համադրությամբ բրիտանացի երգչուհու այս զգեստը հիմա վաճառվում է։ Այս զգեստը նա հագել էր 2011-ին Բելգրադում համերգի ժամանակ, ցավոք դա Էմիի հրապարակային վերջին ելույթն էր։ Գնահատվում է 15-ից 20 հազարի սահմաններում։ Զգեստը կարել է ոճաբան Նաոմի Փերին, որ նաև Էմիի ընկերուհին էր։ Միայն նա էր հասկանում երգչուհու ոճական կապրիզները։ Պատմում է, որ Էմիի հագնվելու բանաձևը շատ պարզ էր, հագնում էր այն, ինչ ընկնում էր զգեստապահարանից։ Հետո երգչուհին ստեղծեց իր ինքնատիպ ոճը, սկսեց հագնվել ինչպես ռոք-ն-ռոլ դիվա։ Այս զգեստը կարելի է կրել նաև այսօր, երբ զբոսնեք Լոնդոնում, Քեմդենում կամ Բևերլի Հիլզում, կտեսնեք, որ Էմիի ոճն ակտուալ է նաև այսօր։ Էմիի գրեթե բոլոր զգեստներն անհավանական փոքր են, որոշները նույնիսկ զրո չափսի։ Աճուրդի հանված այս դեղին զգեստը Մորշինոյի սրտաձև կարմիր պայուսակի հետ Էմիի ամենասիրած լուքն էր։ Ամենահեղինակավոր միջոցառումների ժամանակ երգչուհին կարող էինք տեսնել հենց այս կերպարով։ Միայն պայուսակը 14,000 ֆունտ ստերլինգ արժե։ Հայտնի սրտաձև պայուսակը, այն մեկը, որ ռադիոյի տեսքով է, բոլորը հիշեցնում են Էմիին։ Մենք այլևս Էմի չունենք, բայց ունենք հնարավորություն ունենալ ինչ-որ բան նրա զգեստապահարանից։ Աճուրդի են հանվել նաև Էմիի վառ կրծքալները, որ միշտ հագնում էր բաց բլուզների տակից։ Ոճաբանների կարծիքով Էմին զգում էր իր սեքսուալությունն ու գիտեր ինչ անել դրա հետ։ Հաճախ էր մերկացնում երկար ու բարակ ոտքերը։ Ծնողներն են որոշել վաճառել երգչուհու անձնական իրերը, ասում են ամեն օր դրանք տեսնելը մեծ ցավ է, մինչդեռ վաճառելով կարող են գումար հավաքել Էմի Ուայնհաուս բարեգործական հիմնադրամի համար։ Այն օգնում է երիտասարդներին հաղթահարել թմրամոլությունը, որը հաղթահարել չկարողացավ լեգենդար ջազ երգչուհին։ Էմին չնայած ֆենոմենալ կին էր, բայց չկարողացավ կյանքից մենակ գլուխ հանել։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։